Երկրաշարժից հետո Գյումրու երիտասարդական զբոսայգին տնակային ավանի էր վերածվել։ Վերջին 3 տնակից անցած աշնանն են ազատվել։ 30 տարի ստեղ բնակվել են, 30 տարի ստեղ աղբեկ կուտակվել, զանազան շինություններ են եղել, թե որոնք որ խանգարում են մեր աշխատանքին, հին ճերագծեր կան։ Երիտասարդությունն ապրած զբոսայգին պատմությունը սկսում է նոր էջից, նոր անունով՝ Բարեկամություն։ Պուրակի ավելի քան 7 հեկտար տարածքի բարեկարգման հողային աշխատանքները հոկտեմբերից են սկսվել։ Կոյուղին գրեթե անցկացրել են, հերթը ջրագծերինն է, հետո կանցնեն էլեկտրամատակարարման ցանցին, կկառուցեն նաև 50 խորանարդ մետր տարողությամբ ջրամբար։ Կանաչապատ տարածքը կջրեն 4 տիպի ոռոգման համակարգով, այգու կահավորումը երկրորդ փուլով։ Կամ անգական խաղահրաբարակ։ Այստեղ կառուցվելու է մեծ մարզահրաբարակ ենթակառուցվածներով, դաշտով եւ այլն եւ այլն։ Կառուցված ժամանցային խաղերի գոտի։ Մի քանի տիպի սրճարաններ կան, կառուցվելու է տոնավաճառ, ցուցասրահ, այս է, ցուցահանդեսներ են կազմակերպելու այս ցուցասրահում, կա այգեգործական դպրոց։ Բարեկամության զբոսայգին ընդգրկված է համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ և կառավարության համաֆինանսավորմամբ իրականացվող տեղական տնտեսության և ենթակառուցվածքների զարգացման ծրագրում։ Ծրագիրը ուղղված է զբոսաշրջության ենթակառուցվածքների զարգացմանը։ Նախապատրաստական փուլում է 6 բաղադրիչ։ Բարեկամության այգու մեր մասով հիմնադրամի միջոցով իրականացվող հատվածը մեծամասամբ կրում է հողային աշխատանքներ և բարեկարգման աշխատանքներ, որի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 900 միլիոն դրամ։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը Գյումրիում բազմաթիվ ծրագրեր ունի։ Մի շարք փողոցների բարեկարգումից մինչև Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու հարակից այգու վերականգնում, պետության և համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ ընդհանուր առմամբ 4 միլիարդից ավելի ներդրում կկատարվի։ Մինչև հիմա Գյումրիում կատարված ներդրումները, որին անմասն չի եղել նաև տարածքային զարգացման հիմնադրամը, բոլորս տեսել ենք, որ դրանք իրադրական արդյունքն է տվել զբոսաշրջության զարգացման առումով։ Առաջ ընկնեմ ասեմ, որ մյուս բաղադրիչներով նախատեսվում են փողոցներ, որոնք գտնվում են Սլաբոդկա թաղամասում, ինչպես նաև լինելու են փողոցներ, որոնք շատ կարևոր նշանակություն են ունենալու զբոսաշրջության զարգացման համար։ Անցած տարի սկսվել են Գյումրու Զանգակ մանկապարտեզի շինաշխատանքները, նախկին տնակային կառույցի փոխարեն շուտով երկհարկանի շինություն կլինի բոլոր հարմարություններով։ 75 երեխայի համար նախատեսված մանկապարտեզը նաև բարեկարգ խաղահրապարակ կունենա։ Նմանատիպ նախակրթարան կկառուցվի նաև Հոռոմ համայնքում, կծախսվի մոտ 400 միլիոն դրամ, 138.4 միլիոն էլ կարժենա Փանիկի մանկապարտեզի հիմնանորոգումը։ Մեր փոքրիկների համար աստվածահաջողորձ է կատարվել, մանկապարտեզը կառուցվել է։ Գյումրու Սուրբ Մարիամ տնակային մանկապարտեզն էլ հիմա սեսմակայուն հաստատություն է, 171.2 միլիոն դրամ է պահանջվել նոր շենք կառուցելու համար, ունի 3 խմբասենյակ, արդեն կահավորված, ապահովված է օդափոխության հակահրդեհային համակարգերով, տարածքը բարեկարգ է, ցանկապատված, խաղահրապարակն էլ շուտով կկահավորվի։ Հին մանկապարտեզը 75 երեխայի էր տեղավորում, նորի հնարավորությունները ավելի մեծ թվով փոքրիկների համար են։ Մանկապարտեզը շատ մեծ դեր է կատարում երեխայի կյանքի այդ փուլում, որտեղ արդեն հաջողում է հատկապես 2-ից մինչև 6 տարեկան։ Մենք հիմնակարը դրած ուղարկում ենք դպրոց։ Անցումային փուլը երեխայի մոտ շատ լավ է ստացվում, երբ մանկապարտեզից է երեխան հաջողում դպրոց։ Գյումրու քաղաքապետարանի տվյալներով երկրաշարժից հետո քաղաքում 24 մանկապարտեզ է գործել, մեծ մասը կառուցել են միջազգային ընկերությունները։ Կառավարությունը Գյումրիում մանկապարտեզներ է սկսել կառուցել միայն 2019-ից։